Willis Podcast'a online karşılaştık. Ya Mehmet Hüsnü Vakan'a geldik. Minyaşan'da çıkmak yaparız. Hüsnü Vakan Tarım Nevit. Yev. Pozitiknikakan İstitli Komitmiyatiyan. Komitakan Kazmakırçan Gorsun'un için. Ben Seto Yakya Paşa Saşkatan Kayın Yev. Kavakakan Kusaksakan Lurşan'a parat. Ankakhaçan Tarım Nevit. Ayta Andres Mektepke. Arzanagöv, որ գեղամեն է սեփական և քաղաքական սարքան մերպես մեկումից իր մոտեցում ունեցող ինձնովություն էր, նաև շատ է տարբերում շատ շատերից, նորիված էր հայ-ռուսական հարաբերությունների, ես կարծում նույնիսկ կարելի ասել այդ հարաբերությունների համոզված նվերյալն էր, ես խորապես համոզված եմ, որ իրականության մեջ կայացած քաղաքական գործիչը դա ամրային արժեք է առնային ձեռքերում, կարելի Արտաշես Գեղամյանի շատ մոտեցումներ չհամաձայնվել, բայց դա իական չի, կարևոր որ նա ուներ սեփական հանրային կյանքի կազմակերպման սեփական դոկտրինալ մոտեցումները, սեփական ընկալումները և որոշում կայացնելու կամք, քաղաքական գործիչը սա է շատերական, ասարմով ես կարծում եմ, որ քաղաքական համակարգած, քաղաքական գործիչների մեր սերունդը կորուստն ուծավ։ Վերջին անգամ երբ եք կապում եք եղել պարոն Գեղամյանի հետ։ Չէ, վերջերս մենք քիչ ենք շփվել, հատկապես խորհրդարանական գործունեությունից հետո ընդ այդ ժամանակատվածում խորհրդանում շատ ենք շփվել, բնական է, բայց խորհրդարանական եթե 15 թվական ծեսքում, երբ խորհրդարանը 7-րդ մանդատարը գործել, այլևս չենք շփվել։ Մենք երկու անգամ տարբեր հավաքներում, բայց ավելի շուտ հանդիպել ենք, բայց ընդհանրապես։ Բոլորը նշում են նրա կոլորիտային լինելը, հա՞։ Ինչ են կոլորիտային տեսակի մասին են շատ խոսում նրա։ Դե, գիտեք, ասում եմ, ինքը սեփական ձեռագիր ունեցող կարդացող էր, բրպտող, խոսում էր ցանկացած հարցի վերաբերյալ փաստագրական հենք ապահովել, դա շատ գովելի է, շատ գովելի է, կրկնում եմ, նորից եմ ասում, դրան այդ կոնտեքստում տեսակը որպես այդպիսին կորցնել ավելի շուտ, կարելի համարել կորուստ, պետք է համարել, ոչ թե կարելի, պետք է համարել կորուստ, ես այս կարծիքը։